Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հունիսի 25-ին իր առանձնատանը հյուրընկալել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին։ Շուրջ 1 ժամ տևած զրույցի ընթացքում Հայաստանի ներկայիս իրավիճակի գնահատականից բացի անդրադարձ է կատարվել նաև Սամվել Կարապետյանի նկատմամբ Փաշինյանի կողմից սանձազերծված հաշվեհարդարին, ինչի առիթը եկեղեցու դեմ իշխանությունների հայտարարած պատերազմի համատեքստում վերջինիս արած հետևյալ հայտարարությունն է. Եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին, ասված է առաջին նախագահի գրասենյակի տարածած հաղորդագրությունում, որում մասնավորապես նշվում է նաև Կարապետյանի խոսքը ոչ այլ ինչ է, եթե ոչ սովորական քաղաքական հայտարարություն, ինչի իրավունքը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի նա ունի։ Ռուսաստանը շահագրգռված է Հայաստանում կայունության և օրինականության պահպանմամբ հունիսի 25-ին հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը, պատասխանելով Հայաստանում հեղաշրջման պլանավորման մասին Հայաստանի իշխանությունների պնդումների վերաբերյալ ռուս լրագրողների հարցերին։ Կրեմլի խոսնակին հարցրել է նաև ռուսաստանցի գործարար Սամվել Կարապետյանի կալանավորման մասին։ Արդյոք Մոսկվան այդ հարցով շփումների մեջ է Երևանի հետ։ Պեսկովը պատասխանել է. Այո, իհարկե, մենք կապի մեջ ենք մեր գործընկերների հետ Հայաստանում, Երևանում։ Կարապետյանը ոչ միայն Մոսկվայի կարևոր դաշնակիցն է, այլ նաև հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, ասել է նա։ Սրբազան շարժման առաջնորդ Բագրատ arczepiskopos Գալստանյանին հունիսի 25-ին մեղադրանք է առաջադրվել ահաբեկչության իշխանության յուրացնելու հոդվածներով։ Միջնորդություն է ներկայացվել նաև կալանավորելու։ Հոգևորականի փաստաբանի խոսքով նրան սպառնում է 15-ից 30 տարի ասատազրկում։ Այսօր քննչական կոմիտեն հաղորդել էր Սրբազան պայքարի կողմից ահաբեկչական և իշխանությունը զավթելուն ուղղված գործողությունների բացահայտման մասին։ Երեք իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության լրատվամիջոց հանդիսացող Civic AM կայքում հրապարակվել էր իրենց աղբյուրներից ձեռք բերված մի փաստաթուղթ, որը ըստ աղբյուրի հանդիսանում է հեղաշրջման պլան։ Երևանի հյուսիսային պողոտայում հունիսի 25-ին ապամոնտաժվել է բարերար գործարար Սամվել Կարապետյանի լուսանկարով և Ազատություն Սամվել Կարապետյանին գրառմամբ էկրանները, որոնք տեղադրված էին Տաշի սթրիթ առևտրի կենտրոնի մուտքերի մոտ։ Ապամոնտաժումն իրականացրել են Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները։ Հունիսի 18-ին Տաշիր ընկերությունների խմբի նախագահ և հիմնադիր Սամվել Կարապետյանը կալանավորվել է։ Նրան մեղադրանք էր առաջադրվել իբր իշխանությունը զավթելու հրապարակային կոչ անելու համար։ Հայկական կոնյակով և ծիրանով բեռնված բեռնատարները վրացական մաքսատանը տևական ժամանակ մնալուց հետո ուղևորվել են Ռուսաստան, հայտնում է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Կոնյակով բեռնված 49 մեքենա հունիսի 24-ին դուրս է եկել վրացական գեզի տերմինալից և ուղևորվել է դեպի Վերինլարս։ Նույն օրը Հայաստանից Ռուսաստան է մուտք գործել ծիրանով բեռնված 96 բեռնատար։ Հունիսի 1-ից 24-ը Ռուսաստանի սահմանը հատել է ծիրանով բեռնված 598 բեռնատար։